Դատան միշնորցնը չմերժեց, միշնորցան քննարկումը հետաձգեց ըստ էության։ Մեզ համար անհասկանալի իհարկե պատճառաբանությունները, որովհետև մենք միշնորթել էինք, որպեսի ճանաչվեր Արմեն Գևորգյանի որպես ԵԽԽՎ ներկայացի անձեռն մխելիությունը։ Դատարանը հողում կատարեց նախկինում կայացված իր որոշմանը, նշեց, որ քանի որ համադրական դատարանում քննարկվում է ազգային ժողովի պատգամավորի անձեռն մխելիության հետ կապված հարցը, ուստի նա պետք է սպասի համանդրական դատարանի որոշմանը, բայց համանդրական դատարանում բնականաբար չի քննարկվում ԵԽԽՎ ներկայացի անձեռն մխելիության հարցը, Հայաստանի Հանրապետության դատարանը որևէ դատարան իրավունք չուներ այս միջնորդությունը չբավարարելու, որովհետև դա պարտականություն է դրված դատարանի առջև և ոչ թե իրավունքներ դատարանի նման որոշում կայացնելու։ Ավելին, ինչ վերաբերվում է ազատ տեղաշարժման իրավունքի սահմանափակումները վերացնելուն, ինչը ևս մեր կողմից մեջբերված փաստաթղթերում հստակ մատնանշվում է, որ որևէ անդամ երկիր իրավունք չունի խոչընդոտելու այդ ազատ տեղաշարժման իրավունքին, և դատարանը գտավ, որ յուրաքանչյուր դեպքում առանձին ինքը պետք է քննարկի այդ հարցը, ինչը ևս շատ լուրջ հարց է, և կարծում եմ, որ սա Հայաստանի Հանրապետության համար լուրջ հետևանքներ ունեցող որոշումներ են սրանք, որովհետև իրավունք չունի որևէ պետություն և որևէ պետությունում որևէ դատարան կատարի գործողություններ, որոնք կարող են վտանգել անձեռն մխելիությունը, իսկ ինչ վերաբերում է ազատ տեղաշարժին, ապա դա շատ հստակ սահմանված է նաև այս իր ազատ տեղաշարժման ազատության պարտականությունը, որը պետք է պետությունը իր վրա վերցնի։ Ուստի դատարանը անհիմն որոշումներ է շարունակում կայացնել, տեսանք նաև, որ դատարանը 128 հատորին ծանոթանալու համար տրամադրեց ընդամենը ևս մեկ շաբաթ ժամանակ, այսինքն հանրագումարային երկու շաբաթ, եթե որևէ խելամիտ մարդ կարող է 128 հատորին ծանոթանալ երկու շաբաթվա ընթացքում, որը ընդամենը 10 աշխատանքային օր է իր մեջ, ես նման հնարավորություններ չունեմ, և ակնհայտ է, որ դատարանը կատարում է գործողություններ, որոնք չեն բխում քրեական դատավարության օրենսդրությունից, և այս դատարանը կարծում եմ, որ այլևս այն դատարանը չէ, և վաղուց արդեն այն դատարանը չէ, որը կարող է արդարադատություն իրականացնել։